Բարևում եմ բոլորիդ, սիրելի հետևորդներ ջան։ Ինձ մար կոֆե եմ դրել, որն արդեն եփեց։ Ճուտիկներիս համար էլ ձու եմ դրել, որը դեռ վրա չի կալել, քանի որ մի քիչ ետի դրի։ Կոֆես կխմեմ, ես անջատեմ, շատ եփելը պետք չի, չնայած որ ասել եմ, եփած կոֆեն շատ համով արում եմ։ Կոֆեն կխմեմ, հետո դրանից հետո կզբաղվեմ էլի ճուտիկներով, սիրելի հետևորդներ ջան։ Մի փոքր հանգստանալուց հետո արդեն դրանով կզբաղվեմ։ Արդեն իսկ ինկուբատորը լվացել եմ։ Սա էլ արդեն լվացած ինկուբատորը, թողնում եմ այստեղ լավ ջրքանվի, հետո կչորացնեմ, կպատրաստվեմ նորից ձվով լցնելու։ Էս այն հատվածն ա, որտեղ ջուրը գալիս լցվում ա, ստեղ ամբողջությամբ ջուր ա լցված լինում, որը աստիճանաբար գոլորշիացնում է և պահպանում խոնավությունը։ Հիմա մի փոքր հանգստանալուց հետո կզբաղվեմ էս հարցով։ Սիրելի հետևորդներ ջան, մութն ընկել ա ու հավերս եկել են, թառել են։ Մի մասը էս կողմում են իրենց աքլորի հետ, սպիտակ ամպուճ աքլորը, մի մասն էլ էս մյուս կողմում են մյուս աքլորի հետ, ոնց որ թե խմբերի են բաժանվում, բայց հիմա ինձ ոչ թե սա ա հետաքրքիր, այլ հիմա առաջ գանք։ Ինձ հետաքրքիր ա արդյոք թուխսը նստել ա թե չէ, որ հասկանամ ձուն իրեն տամ թե ոչ։ Եվ նստել ա, սիրելի հետևորդներ ջան, սակայն էսօր էլ եմ համբերում և էսօր էլ չեմ ձուն իրեն տալի, քանի որ ուզում եմ ավելի լավ համոզվեմ, եթե վաղն էլ նստի, արդեն վաղը երեկոյան համ թուխսի ձուն իրեն կտամ, համ էլ ինկուբատորի ձուն կլցնեմ, որ մի օրում համ ինկուբատորի ճուտերը դուրս գան, համ էլ թուխսի ճուտերը դուրս գան, մեր մոխրոտիկ թուխսի։ Շատ բարի։ Չեմ ուզում շտապել այս հարցում, քանի որ սա այնպիսի մի գործ ա, որ չի կարելի շտապել, պետք ա շատ վստահ լինենք, որ թուխսը լավ ա կպել իր տեղը, թե չէ։ Համ էլ ցերեկվա մի ընթացքում, երբ որ վեր կկենա իր կուտ ու ջրին, մի քիչ էլ խոտ կավելացնեմ և ավելի հարմար կլինի իր համար, քանի որ նստելու է 21 օր։ Սիրելի հետևորդներ ջան, բոլորիդ բարի գիշեր, բարի երազներ, կմիանամ հաջորդ օրը։ Բարի լույս, սիրելի հետևորդներ ջան։ Եկել եմ ճուտիկներին կերակրեմ և ուզում եմ, որ դուք էլ այս հրաշալի պահը տեսնեք և ժպտաք։ Արդեն ձուն եփել եմ, սպիտակուցից հեռացրել եմ, ահա դեղնուցը, որ արդեն սկսել եմ փշրել։ Ահա։ Հիմա տեսեք, թե ոնց են արագորեն ուտելու։ Ջան, համով, համով կերեք։ Ահա, այսպես փշրում եմ։ Արդեն սենց տուփի մեջ եմ պահում, քանի որ եթե բաց թողնեմ, էլ չեմ կարող իրենց բոլորին հատ-հատ հավաքել ու մի տեղ պահել։ Շատ արագավազ են։ Համ էլ վտանգավոր ա բաց թողնել, քանի որ շուրջբոլոր փող-կատուները վխտում են և չասեմ, որ երկնքում թռչող Սուրբ Ձերայի աչքն էլ չի վրիպի իմ փոքր ճուտիկների նաշխունգույները։ Ահա, այսպես։ Դեռևս տաք է ձուն, որն ավելի լավ կնպաստի ճուտիկների աճին։ 22 ճուտիկ ծնվեց, սիրելի հետևորդներ ջան, մնացածը ձագ խեղդ եղան։ Ճուտիկները առաջացել էին, բայց ինչ-ինչ պատճառներով չեն ծնվում։ Մեկը այդպես կիսատ-պռատ, չեմ էլ ուզում նկարագրել, քանի որ շատ սրտիս ցավ ա տալիս այդ պահերը, որ տեսնում եմ։ Ու այդպես, 22 ճուտիկը ողջ և առողջ արդեն որերորդ անգամն ա ձվի դեղնուցը համով-համով ուտում են։ Այսօր էլ կտամ ջրի դեղնուց, հետո արդեն երեկոյան կողմերը սպիտակուցն էլ կտամ, քանի որ իրենք րոպեներով մեծանում են։ Սիրելի հետևորդներ ջան, դուրս եմ բերել այստեղ արեգով են անում իրենց տուփի մեջ։ Ջուր էլ եմ տվել, ահա այստեղ։ Մարգանցովկայի լուծույթ եմ բացել, սիրելի հետևորդներ ջան, այսպես տես աղջիկը մուգ է հաղորդում, ինձ թվում է։ Թույլ մարգանցովկայի լուծույթ եմ սարքում և որոշ ժամանակ ջրին տակը փոխարինի, որպեսզի իրենց օրգանիզմը առողջ մեծանա։ Լրիվ աղիքային համակարգը մաքրում է մարգանցովկայի լուծույթը։ Ահա։ Այս էլ իմ սիրուն չալպիկ ճուճիկները։ Մի քիչ ստեղ կնստեմ, իրենք էլ ստեղ արեգով կանեն, քանի որ վաղ առավոտյան ժամերն ա, ես էլ մի բաժակ կոֆե կեփեմ, կգամ այստեղ կնստեմ ու կվայելեմ, սիրելի հետևորդներ ջան, որից հետո արդեն իմ օրն էլ ընթացք կստանա և կմիանամ ձեզ։ Մի փոքր էլ վայելենք այս հրաշք պահը, տեսաք, անմիջապես մեկ ջրի դեղնուցը արագորեն մաքրեցին։ Հիմա արդեն մի քիչ էլ կխաղան ու կքնեն։ Սիրելի հետևորդներ ջան, քանի որ գեղի ջուրը գալիս է, շլանգը բերել եմ դրել, ստի թզնուկու ворքումն է։ Ահա, այս կողքերի լոբակ հոլերն էլ պոկեմ, ահա, որ չգնան թափրին ծառին։ Այս հենց պոկում եմ։ Ահա, ջուրն էլ քանի որ լցվել է, ահա, արդեն շլանգը տեղ փոխանեմ։ Այ, այս մի չաշկեն էլ լցվեց, քանի որ թզի ծառն է ու չաշկեն փոքր է։ Հետո ջուրը սհե տանում եմ։ Ահա։ Այ, ուղիղ այս մի ծառի ոտքը։ Այստենց։ Մինչև այս մի ծառն էլ կջրվի, ես էլ գնամ նարդիվանը տանիմ, կրիշիցը խոտ վեր բերեմ, հավերի ու թխսերի բնի համար։ Այ, մի կարգ ինտեղ տեղավորեմ, որ հեռվից տենամ։ Շատ եմ սիրում, որ ջուրը տենում եմ, որ գալիս է սհե։ Ջան, լավն է։ Այ, բեզարեցի, հա, Տեր Աստծոց։ Ահա։ Ստիպավարոտ անեմ։ Ուրեմն, սիրելի հետևորդներ ջան, գնացի, որ այս նարդիվանը բաղջիցը բերեմ, որ կրիշան բրցրանամ։ Էդ ամեն էլ ինչ տենամ։ Ջուրը վրխալ է գալիս է։ Դե գեղի ջուրը ժամով են տալի։ Ասեմ, որ էդ մեր սարերից եկող ջուրն ա, էդ աղբրնու ջրերը հվաքորվում ա, էդ ձորերն ի գալիս։ Հետո մեր գեղի ղեկավարությունն էլ դե շատ շուտվանից մեր գեղի ջուրը, մինչև էս աքարակի ջուր ասածը, մենք էդ գեղի ջրիցն ենք խմելիս ելել։ Գեղումը վենց հավուզ ունենք էլի սարքած, ոտներս էլ էստի լելեղ կատարելով, դե քանի որ ջրել ու մտքի չէի գնացել, լեսեք ստիկնով գնացի, ասի, հա ինչ ամիս հատ, պճղնուս ծերի վրա այդ խոտեր իրանքնովը, կգնամ էս նարդիվանը կուսեմ, կգամ, մի սատ գրեշիցը խոտ վեր կբերեմ։ Էդ էլ ինչ տենամ, ջուրը վրխում ա, հետո քոլերի միջին էր, որ տանիցը գնեի, էդ ձենը լսել չէի։ Դե հե որ շլանգը մի քիչ խորն ա դրածելում, մաշուր չի ելում, կամ էլ ջրի ձենը լսվում չի։ Վերջը, ուր խաղել ատի, ինձ աղայդի, ասի չէ, հլա գոնե էս ձեռիս հետ էս մի երկու թզնքերը ջրեմ, հա, հետո էդ ատարակ առալյոկի որքումը դրի, բայց միտքս էն ա, որ սոր գնալ տիմ գործի գալ, բալի թե գալիս էլի, էդ ժամը ղրկելը մի քիչ երկարացնեն էլի, հետո ռիգունը հովի հետ բաղս ջրեմ։ Հա, միտքս էդ ա, միկվանուց։ Դե մի ոտներս էլ որսե, լելեղ կատարու տլակոլ օլելով բան չկա։ Կանանց բրցրանամ, դե արդեն շատերդ գիտեք, որ է մեր կրիշումը խոտ ա մնացել, դեռ է, որ թվերից, հա, որ ապրանք պհեինք, էս ինչ լավն ա է, սիրում եմ, որ միշտ ստի եմ բրցրանում, հա։ Մի քիչ էլ ստի մին մեջ կստեմ անեմ, քանի որ բեզարեցի, ըտի, էդ ջրի շլանգի մար մխելի, դες դեն արի էլի, որ էդ ծառերի իրանք նովը պտտոր են, վայ քու մորմոնջ ինչն եմ ասել, ու գիտեք չէ, որ մորմոնջի կծածը շատ գեշ ա։ Հա, շունչս տեղն եկավ մի թիքա։ Բայց թե ես խորան բան հորին չեմ, որ ստի նստիմ, հետո օդ ուտեմ, պետք է աշխատեմ, որ իմ աշխատածի արդյունքը ուտեմ, սիրելի հետևորդներ ջան, անբան հորինավոր է, նստում ըտի ոտները բալդին, բալդին անում դես ուտեն, ասում օդ եմ ուտում, ոչ աշխատում ա, ոչ բան, բայց սաղդ էլ գիտեք, որ ամեն ինչը աշխատով ա։ Համի հերվանուց, թե գարունքվանուց, էլի, երբ էր որ խոտ վեր բերի, հլա դուք ասեք, ըստի դեռ մի դաստակ կա, բայց այդքանը հերիք չի։ Աչքիս երրորդ թուղթն էլ տիսոր նստիլ։ Ահա։ Լամին էս վեր բերեմ։ Համել էլ է ծապասումը կունենամ։ Ահա, ստի թոլ անեմ։ Էս մինն էլ։ Հայ, խոտի համով խոտը քանի տարի ա, հա, 10 տարուց ավել ա, ես 10-ն ավել ասեմ, դուք 20 ավել ասեք, էդ խադա տարի ա մենք ապրանք չենք պահում։ Ի, գեղավարի էլ զրից եմ անում, էս ա մի կես ժամից հետը գործի տիմ գնալ։ Պետք ա ինձ մի քիչ աչկեմ, հա, ստի մարմունջի բունա, ես էլ մեջքս դեմ էի արել։ Հլա սրանց մտիկ արա։ Կեստե հա, որ մի հետուց իմ վրա բրցրացան է։ Հա, ինչ ուզեի ասեմ, մի քիչ ինձ պետք ա աչկեմ բառերս, որ գնամ գործի տեղս հեչ խոսիմ, էլի։ Էս ձեր հետ ա, որ սհե եմ խոսում։ Ահա, օպա։ Այ, գլուխս էլ են հաթեթել։ Ահա, մի գրամ խոտը չասպան, բերեմ ու գամ։ Կողմը տեսնի հավերս ձուլին ածելիս։ Այս թե չէ, իմ հավերը խելացի են, դաստիարակված են։ Գալ չեն ստիլ են հեշելլու տեղը ձու ածել։ Ահա։ Այ։ Ահա։ Եկ ահա։ Մի քիչ էլ շատ բերի։ Մարդ ենք էլի, մնել կտենաս։ Մնին էլ պետք նեկավ։ Կասե, Անուշ ջան, այ քիրա։ Ապրանք պհող եք ելել, կարող ա գրիշումը խոտ ունենաք։ Ես էլ ասեմ, այ քիրա, խոտն ընչի տա տարու էս չախը։ Դե նա էլ ասել, դի, մի հավ ունի, թուխսն ա գալի։ Տանիմ տակն անեմ էլի, դե գիտեք, որ խոտով դրած թուխսը, որ նստում ա խոտի վրա, դե հեշ շատ լավն ալում։ Օй, մի թե սլամա, թե լստեն վեր եկա, է։ Համա թե մորմոժնի նստի ճամփա են սարքել։ Ստի են ասել, զորն առաջի քայլն ա։ Ջհանդամ, թե մորմոժնին էլ ստի ճամփա են սարքել։ Ահա։ Մի թիք ա շունչ առնում, հետո ետ վեր կգամ։ Այ, լավն էր։ Լավն էր, բայց գործը ամենից լավն ա, ես կամաց երեսս տպա կրիշ են տիմանել, որ հեշտ կարենամ վեր գամ, ահա, թե չէ սհե կալ չեմ էլի, այդքան ճարպիկ չեմ։ Ահա, պտտվեմ ու վեր գամ։ Էս էլ սհե, սիրելի հետևորդներ ջան։ Հիմի գնամ պատվալիսն էլ են եշիկ, մեշիկ իրացանեմ, բերեմ իմ հավերի բունն էլ սարքեմ, որ այդ խոտի վրա, այդ համով տեղը փափուկ, մափուկ ձուած են, շախ-շախ կալ է, համ էլ թխսիս տեղը հա չկեմ։ Ահա, դրանից ետն էլ գործի տիմ գնալ։ Մտքերս հվաքեմ, որ հմ էլ արդեն գրական տիմ խոսի։ Ահա, հոպա, նարդիվանն էլ տանիլ տիմ ընդի էդ ներքևը, սիպտակ թութը հասել ա, հետո ներքևը որ կանգնում եմ, ձեռս հասնում չի։ Տանիլ տիմ նարդիվանը դնել, որ նարդիվանին բրցրանամ, հետո թութն էլ ուտեմ։ Ջան, բայց էդ հովի հետ։ Ամա թե էս դեդիլ ա քավերը գնում են բրցրանում շուստր են։ Գործի գնալ ու ցաղակ տուն տիմ անել, որ իմ ստիչելած վախտը գնան ոչ թաքուն թութը հվաքեն։ Դե գետնին իրանց փայն ա։ Ահա։ Էս ստիմին թողում, հավերը հեռու են, շոգ ա, գնացել են բաղի են հով տեղը։ Ասում եմ էլ իրանց ջանի ղադրը գիտեն։ Հա, գնամ բլանիկ բերեմ, պատվալի դուռը բաց անեմ, էդ կապրոնի եշիկնին, կամ էլ փետի եշիկ, մեշիկ մի բան իացանեմ ու գամ։ Հա, քանի ստի եմ, էդ էլ ա, է։ Ճուտերս էլ են ընդի սլվ-սլվում սովել են, հլա տենամ ձու են ածել, երկու հատ էլ ձու եփեմ։ Ահա։ Ջան, սիրելի հետևորդներ ջան, արդեն օրը ճաշ ա, հինգ հատ ձու են ածել, բայց ես երկու հատը վիկալ ա, էս երկու հատն էլ կուտացնեմ, հետո սոր պետք ա ճուտերի մա կեր առնում, արդեն կեր ուտելու վախտն ա։ Երեք ինչքան արքայական ձու կերան։ Հիմա ես մին տանիլ տիմ եփել, եփելուց հետը էն ա բլանիկն էլ տանի ցվիր կունեմ, հետո կգնամ էդ եշիկնին կբերեմ։ Շոգը ղայն բռնել ա։ Էդ ա պատվալից էս եշիկնին բերի, երկու հատը կապրոնի եշիկ ա, էս փետի եշիկն էլ սհե, ըրանքնին մի քիչ վենձա չէ, տենում եք։ Էս վաղվա թվերիցը դեսը պահում եմ պատվալումը, մեր ըրաղի շտոփն ու եշիկն ա։ Բայց թե ասի հլա բերեմ, էլի մի ձևի աչքս կերավ։ Ասի բերեմ սրանում էլ սիրուն խոտ սարքեմ։ Էս էլ խոտն ա, արդեն էն մի կռնիցը հանել եմ, էն կարմիր լագանումը ստի դասել եմ։ Հմի ստեն վիր տիմ ունիլ, էս եշիկնումը սիրուն դասավորել։ Համա թե թուխսը նստած ա, նրա փայն ավելացնում չեմ։ Ի՞նչ ա։ Գիտենք, որ ըտի ես, խելոք կացի, զրից եմ անում։ Հա, նրան ժազ չեմ գծում։ Էն էլ որ իկվա կտին ես իրան վիր կունիմ մին, հետո խատատ, մատատ, իրա տեղն էլ խոտով կլքցնեմ, սիրելի հետևորդներ ջան, կուտը կուտ է, ես մի ձևի զգում եմ, որ այդ թուխսը նստիլ դի։ Առաջ ես մինը սարքեմ։ Էս ինչ լավն ա է, սարի խոտ ա։ Դայ։ Շատ էլ սազ եկավ, է։ Ահա։ Ես գիտեմ, որ իմ հավերին էլ դիր կգա։ Սա ես սրանքովը կմտնում։ Ահա, հավերս հե բաները սիրում են, էլի։ Էս սրանքովը կմտնում, հետո ստի կածեն։ Ջան, ով մին պետք ա իր պահածը պրանքի խասեթն էլ գիտենա։ Ահա, էն նրանքնովը կմտնում, էս մի կռան նրանքով, էս մի կռան արանքա փագում եմ։ Սա էս մի կռանն էլ կա, արևը թողում չի, որ է ես տենամ, որ լավ եմ շանս տալիս աղիտ էլ։ Ահա, էս մի կուռը փագում եմ, էս մի կուռը բաց տիմ թողում, սա այ դեսը մտնելու տեղ ա, դեսը կմտնում, ստի ձուկած են։ Հետո կարող է շատ դիլներում գա, էլ այդ թուխսը նստին։ Էս մին, սրան ղրաղ եմ դնում, հետո արդեն կապրոնի եշիկնին։ Էսքանը դնեմ հերիք, հա։ Մի քիչ շատ եմ դնում։ Հա, մտահան չանեմ, որ էս կռանը միշտ շանց եմ տալի, է, որ ըտի տեղը սիրել են, այդ կապրոնի եշկումն էլ են զուլացում։ Ընդեն խոտն էլ ա սեհրակ, ընդի էլ են խոտ ավելացնում։ Հա ջանա, հա ջանա, նեղանալ մի։ Էսա քեզ հետ էլ դիմ զրից անել, քութի ջան։ Ի շանս անում չեմ դրել դեռ, գիտեմ ոչ։ Գիտեմ ոչ ինչ ասեմ։ Մի բան կասեմ էլի, մի վաղ մի բան միտս կընկնի, կասեմ։ Հայ, բողոք էլ մի։ Ահա։ Էս էլ էս, լայս ինչ լավն ա։ Ջան, ասենք շնորհավոր մեր հավերի թազա ձվի նստելա տեղը։ Հետո էս մինը։ Հա։ Ահա։ Էս, հե, էս մինը վենց լաստակ էր։ Էս վենց լաստակը ուզում չեմ քանդեմ։ Ահա։ Խոտի, ֆոտի վրա, բայց էնին վրա չի աչում, էն ընդի կամ կիմային ա տեհել, կամ էլ ոզնի կլի տեհած, դե գիտեք, որ շունը տեհե բաներ նզգում ա, հետո աչում, էս ինչ չորթ է, դերստի, որ ես էլ սա հե կոտրեցի։ Հա, էս հեչ։ Ահա։ Էս էլ ա լավը։ Մի քիչ է ձեռով հուպ եմ տալի։ Իրանք էլ որ կնստին, իրանց ոտներովը դեսուդեն են անում, իրանց տեղ են անում։ Ահա։ Էս էլ սհե։ Ահա, էս էլ ա պատրաստ։ Էս մնացածն էլ, հա, մի քիչ ստի թողում, որ այն մի եշիկն էլ ավելացնեմ խոտ։ Էսքանն էլ էս կռաներեսի եշկի մար։ Հիմա էս մնացածը տանել դիմ գոմումը պհել։ Հավերի աչքիցը հեռու։ Դե էս վերդարածն էլ հվաքեմ, ափսուզա, էլի։ Ահա, ստի կավելացնեմ։ Հետո տանիմ շարեմ բնումը։ Ահա։ Հլա հենց խմեցեք, որ ձեր դոշը թաց չանի, ջուկինի ջան, սիրուն խմեցեք։ Սիրելի հետևորդներ ջան, ուրեմն որ ուզում եմ գնամ դռներին մի գործ անեմ, ճուտերին էս մի եշկիցը հանում եմ, փուճու եշկի միջին եմ դնում, հետո բերանը փակում, որ այն կատումատու գողանա ոչ։ Ասեմ, որ իմ Սիման շատ խելացի ա, ու սրանց մոտ չի գալի։ Խելքի ծով ա, խելքի ծով իմ Սիման։ Ահա։ Ձուն էլ եփել եմ արդեն, դե որ թազա ձու ա, դե հա, քվանոցը նոր հանեցի։ Կլպելիս կիսանը հետը գնաց։ Արդեն ուզում եմ սիպտակուցն էլ տամ, ահա։ Դրա համար ամենաավագ սիպտակուցն եմ փշրում, որ այն սոված վախտը մին ուտեն, հետո սվորին։ Ահա։ Ու ոնց որ թե ուտում են։ Սրանից հետը գնալ տին գործի, քանի որ երկար վախտի իրանց կշտին չտի մլի, եթե բան ա սիպտակուցիցն էլ մնա, հա, էն էլ կուտեն, մնչև իմ տուն գալը։ Հետո սոր պետք ա ճուտերի կերել առնում, ահա։ Դե դե հակ որ երկու հակ եմ եփել։ Մինչև ես կպատրաստվեմ իմ գործի գնալու համար, արդեն էն մինն էլ կտամ։ Մին սրանով սրտախաղ աղելին։ Ահա։ Եկեք։ Ամոհամոհ կերեք, ծիպոներ ջան։ Մնել միտս էլի, որ խանութից մի հատ եշիկ բիրունիմ, որ այդ կարտոնին կտրատեմ, հետո սրանց էս տակը փոխեմ։ Պետք ա շատ մաքուր պահեմ սրանց տակը։ Ահա, այդ կարտոնով փոխելով կպահեմ։ Էս էլ իրանց էս մի ձուկ։ Դե ես գնամ պատրաստվեմ, զուգվեմ, զարդարվեմ։ Իհարկե կադրից դուրս։ Հետո կգնամ իմ աշխատանքին, սիրելի հետևորդներ ջան։ Բայց թե ամեն դեպքում մի երկու րոպե ստի նստեմ, բեզարածությունս անցկացնեմ, հետո նոր։ Կերեք, երգելով կերեք, ճուտիներ ջան։ Արդեն տուն եմ եկել ու գնումներս միջանցքի սեղանին եմ դասավորել։ Մրգեր եմ գնել, համով-համով, անուշաբույր, էս գիլասը գնել եմ մեքենայի վրայից, սիրելի հետևորդներ ջան, այդ մարդը իր այգու գիլասը քաղել էր ու այդպես շրջում էր մեր թաղերով, 600 դրամով եմ առել կիլոգրամը, ահա, բայց արդեն իսկ էստեղ գնումներ էի կատարել և էստեղ էլ ունեմ գիլաս գնած, բայց արդեն խանութից։ Էս որ մեքենայի վրայից գնեցի, էս մեկը ավելի շատ հավանեցի, ահա, սիրելի հետևորդներ ջան, էսքանին տվել եմ 1000 դրամ, կիլոգրամը 600 դրամ էր։ Շատ ընտիր է, հիմա սա մի կողմ, պիտի տանեմ, լվանամ, տեղավորեմ։ Հիմա, էս է խանութի գնումներս, էստեղ բանան էի առել, իմ շատ սիրելի, բանանի հոտն էլ եմ շատ-շատ սիրում։ Էստեղ խառը կանաչի եմ գնել և տոպրակից ուզում եմ հանել։ Այսպես։ Ջան։ Սա միգ համեմ։ Մաղադանոս և իհարկե կանաչիների թագուհին։ Շատ շոգ ա և մինչև որ տուն ենք հասնում, արդեն կանաչին էլ արդեն սկսում ա իրեն դրսևորել։ Հիմա սա շուտ պետք ա մաքրեմ, ամեն դեպքում, սա էլ մի կողմ, ահա։ Եվ էստեղ մի շատ յուրահատուկ միրգ եմ դնել, որը համ ծիրան է, համ էլ սալոր է, սիրելի հետևորդներ ջան։ Կիլոգրամը 1500-ով եմ գնել։ Ուղղակի ինձ շատ հետաքրքրեց, թե գույնը գրավեց, ահա խնդրեմ, սիրելի հետևորդներ ջան, համ ծիրանի հոտ է գալիս, համ էլ սալորի հոտ է գալիս։ Կեղևը ծիրանի կեղևի նման է, մի քիչ ոնց որ թե թվում է, թե փոշի կա նստած ու բարակ մազմզուկներով է պատված։ Ահա, մի երկու հատը հասցրել եմ վայելել և հիանալի համ ունի։ Երկու համը միտեղ շատ հետաքրքրեցին, շատ հավանեցի և այսքանն էլ գնել եմ։ Չգիտեմ ինչ անուն տալ, քանի որ ինքը համ ծիրան է, համ էլ սալոր է։ Միգուցե ձեզ էլ է հանդիպել և համի համար կկասկածեք, ապա ասեմ, որ հիանալի համ ունի և հիանալի բույր ունի։ Ահա, սա էլ մի կողմ։ Էս էլ արդեն խանութի գնած գիլասն ա, համեմատաբար մյուս գիլասի սա մանր ա, բայց թանկ եմ գնել, կիլոգրամը 1200-ով եմ գնել, ահա էս մանրը։ Հետո որ հանդիպեցի նրան, արդեն համ խոշոր էր, համ գինն էր հարմար։ Էստեղ էլ արդեն ծիրան եմ գնել, շալախ տեսակի ծիրանն է, սիրելի հետևորդներ ջան, գիտեք, որ էս շրջանում ինչքան թանկ է, գնել եմ կիլոգրամը 3000-ով, սիրելի հետևորդներ ջան, ահա, բայց եթե աչքներս ստենում ա, սիրտներս ուզում, ինչու չգնել։ Էս էլ արդեն վաղուց պատվիրել էի խանութում, սիլիկոնե ֆորմա է, ահա, խնդրեմ, 1000 դրամ եմ վճարել, սիրելի հետևորդներ ջան, և օրերից մի օր սա էլ կօգտագործեմ և իհարկե ձեր հետ միասին կարող եմ էստեղ և ժելե տորթիկներ պատրաստել և խմորեղենային։ Ահա, այսպես, հիմա այս ամենը լվանամ, տեղավորեմ, բայց չեմ մոռանում ասել, որ նաև ճուտիկների համար կեր եմ գնել, Ահա, այստեղ բարձրացնեմ։ Սիրելի հետևորդներ ջան, կարծում եմ ձեզ ծանոթ կլինի, ինքը պարկը 25 կիլոգրամ է, ահա, այսպես մտքերի վրայով մոտեցնեմ, 25 կիլոգրամ է, և 2000 դրամի գնել եմ։ Իր պարկի նկարը էս տեսքն ունի, սիրելի հետևորդներ ջան, ահա։ Հիմա կբացեմ, քանի որ այստեղ ամուր կապած է կապիչով և կերի որակն էլ ցույց կտամ։ Կերի մեշոկը բերել եմ այս մի կողմ, որ բացեմ ու ցույց տամ։ Բայց լավ տենանք, էս կապիչը ոնց ա կապել էդ տերը ու ոնց որ թե իմ սրտի ա կապել։ Ահա, բանտիկ արել։ Ահա, շատ լավ ա, սիրում եմ, որ առևտրականները էս կապերը ճիշտ են կապում ու մենք էլ հեշտ ենք բացում։ Հիմա բացեմ։ Սիմը չկա՞։ Ինչ ես հոտոտում։ Էս քո խելքի բան չի, Սիմուլյա ջան։ Չէ, ավելի լավ է այս կողմի վրա։ Այ։ Էնա, սենց է կթողամ։ Եվ ինչ բուրմունք ասես գալիս ա, էլ ցորեն, էլ սիմինտ, էլ բարի։ Ահա, սիրելի հետևորդներ ջան, այս տեսակ կեր ա։ Ահա, ես ա վաղվանից սկսած արդեն ճուտիկներին սրանից եմ տալու։ Սիրելի հետևորդներ ջան, ինկուբատորն արդեն հավաքել եմ ու մի քանի ժամ է միացրած է և տաքացել է արդեն։ Ձուն էլ բերել եմ մոտեցրել և եկեք միասին դասավորենք։ Ահա, հիմա կբացեմ և միասին կդասավորենք։ Հիմա խաղալիքները վերցնում եմ այստեղից և ջրով լի շշերի վրա եմ դասավորում։ Ահա, այսպես։ Արդեն տաք ինկուբատորը բացում։ Այսպես։ Շատ լավ։ Եվ դասավորում ձուն։ Թող որ Աստված օրհնի իմ այս գործը, սիրելի հետևորդներ ջան։ Ընդհանրապես նման դեպքերում մեր մեծերը միշտ թաքուն են այս ձևի գործերն արել, լռության մեջ, մթության մեջ, բոլորի աչքից հեռու, մտածելով, թե աչքի կգա, բայց ես չեմ սիրում սնոտիական բաներ և ուզում եմ իմ իմացած լավ բաները ցույց տալ, տարածել, որպեսզի միգուցե մեկին օգտակար լինեմ իմ լավ կատարած գործերով, ինձնից օրինակ վերցնեն և իրենք էլ այս տարբերակն օգտագործեն։ Մի անգամ էլ եմ ասել, ինչու իմ իմացած լավ բաները գաղտնիք պահեմ, ուզում եմ տարածել, մարդիկ տեսնեն, հավանեն, ոգեշնչվեն և իրենք էլ ստեղծեն ու արարեն։ Ահա, գիտեք, որ գրքով 15 ձու է տրված, բայց քանի որ արդեն փորձն ունեմ, դրա համար նորից շատ ձու եմ դասավորելու այստեղ առատ ձու եմ լցնում, սիրելի հետևորդներ ջան։ Քանի որ հավերս 20 հավ են և ամեն օր առատ ձու են ածում, շատ արագ հավաքվում է ձուն և դասավորում եմ։ Ինկուբատորի ձվերը դասավորելուց հետո միասին կգնանք, թխսի ձվերն էլ իրեն կտանք, քանի որ արդեն ստուգել եմ և մոխրոտիկ թուխսն էլ է նստած, որը շատ ուրախալի է ինձ համար։ Գիտեմ, որ իմ ուրախությունը ձեր ուրախությունն է նաև, և ուզում եմ նորից շնորհակալություն հայտնել, որ դուք էլ իմ ուրախությունով ուրախանում եք, քանի որ երբ որ մարդը իրեն լավ է զգում դիմացինի լավ գործերով, այդ լավ գործերը փոխանցվում է նաև ձեզ, սիրելի հետևորդներ ջան։ Ահա, այսպես։ Ահա, այս կողմ չեմ ուզում, ուզում եմ ավելի վերևի հատվածում դասավորել, չնայած արդեն ինքը որ պտտում է, անընդհատ շարժում է։ Եվ սրանք արդեն ժամանակ առ ժամանակ շարժման մեջ են գտնվում։ Նորից ենք ասում, Աստված օրհնի այս գործը և 21-րդ օրը լրանալուց հետո խերով բարով ճուտիկները թող որ ծնվեն։ Ահա, այսպես։ Փակում ենք և համբերատար սպասում։ Ահա։ Խալիքները նորից այստեղ դասավորում, որպեսզի ամեն անգամ տեսնելով, թե իմ աչքը շոյի և թե ձեր։ Ահա, այստեղ ավելի ուշադիր փակելով, ևս մեկ անգամ ստուգելով, որ ամեն չորս կողմը լավ նստած է, և արդեն վստահորեն կարող ենք թողնել այստեղ և գնալ մոխրոտ թուղզի ձվերը դասավորելու։ Դե գնացինք։ Սիրելի հետևորդներ ջան, տեսեք, որ սպիտակ աքլորս միշտ իր նույն տեղում ա թառ լինում։ Ահա։ Բայց էլի դրանցով չենք զբաղվում և զբաղվում ենք մեր մոխրոտիկով։ Ահա, ձուն բերել եմ, խոտն էլ լավ, տեղը տեղին, ցերեկը դասավորել եմ։ Բայց քանի որ տակը մի հատ ձու կա, զգուշորեն վերցնում եմ, չկծես, չկծես։ Հեսա տակիցուն հանում եմ, այս, ու դնում եմ էս մի կողմ։ Հետո արդեն էսքան ձուն տակն եմ անում և նորից ասում եմ, Աստված օրհնի այս գործը։ Այդպես, ապրի մոխրոտիկը։ Ջան, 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 ջան։ Ջան, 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 մոխրոտիկ ջան։ Ապրի մոխրոտիկը։ Մի քիչ էլ էս մի կողմի, չկծես մոխրոտիկ ջան։ Ապրի իմ թուխսը։ Առաջ անգամ ա թուխս գալի, սիրելի հետևորդներ ջան։ Ոյ, չկծես։ Ջանո, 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 գոնց, գոնց։ Թագուհի։ Ջանո։ Հենց որ մի որոշ ժամանակ կանցնի, սիրելի հետևորդներ ջան, գալու եմ հավանոցից հանեմ, տեղափոխեմ, տեսեք ոնց ա ձուն արդեն կտուցով հավաքում իրա տակը, այսինքն իրա դուրը եկավ, շատ բարի, և շարունակում ձուն լցնել։ Ջանա, ջանա, ինքը թափով հավ ա, դրա համար մի քիչ ձուն, ահա, լավ լցնում եմ տակը, և այսպես, ապրի իմ թուխսը, ոնց ա դասավորություններ կատարում, ջանո, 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 ապրի իմ թուխսը, մի հատ է սիրում ենք ու հանգիստ ենք թողնում, ահա, տեսեք, ոնց ա տոտիկներով դասավորում, սիրելի հետևորդներ ջան, ահա, մի 5-10 րոպե կանցնի, ես կգամ, կտեղափոխեմ, կհանեմ էստեղից և այսպիսով բոլորիդ բարի գիշեր եմ մաղթում, սիրելի հետևորդներ ջան։